Շուտով կսկսվեն Դեպի Ճամբար սիտքոմի 3-րդ եթերաշրջանի նկարահանումները։ Դեպի Ճամբար սիտքոմը անցած եթերաշրջանում ամենաշատ դիտված սիտքոմն է եղել, որի յուրաքանչյուր սերիան միջինում դիտել է 1 միլիոն մարդ։ Այս տարվա նկարահանումները շուտով կսկսվեն, այս մասին հայտնել էր դերասանուհի Ժաննա Բուտուլյանն իր Instagram-յան էջում, նշելով, որ շուտով նրանք մեկնում են Ճամբար նկարահանումների, եւ ի ուրախություն Ժաննա Բուտուլյանի երկրպագուների նա այս եթերաշրջանում նույնպես նկարահանվելու է։ Նկարահանումներին միանում նաև երկու սիրված դերասաններ՝ Գոր Հակոբյանն ու Աղաս Մանուկյանը, ովքեր հայտնի դարձան Full House sitcom-ից։ Աղաս Մանուկյանը նշել էր, որ համաձայնել է նկարահանվել, քանի որ նախագծի ֆորմատը իրեն դուր է եկել։ Իսկ Գոր Հակոբյանը համաձայնել է, քանի որ այն ի տարբերություն մյուս նախագծերի բավականին շատ դիտումներ ունի։ Անցած տարի Դեպի Ճամբար երկրորդ եթերաշրջանի նկարահանումները շուտ էին ավարտվել, սակայն պատերազմի պատճառով որպես հումորային նախագիծ այն ցուցադրվեց ավելի ուշ։ Այս անգամ ամենայն հավանականությամբ այն կցուցադրվի սեպտեմբերից նոյեմբեր ամիսներին։